սպորտային կարատեն, դա օլիմպիական կարատեն է, որը որ օլիմպիական ընտանիքում է, որը որ միջազգային օլիմպիական կոմիտեի կողմից 97 թվին արդեն որպես սպորտ է համարվել։ Այո, վերջի 4 տարվա ընթացքում 4 հատ վիրահատություն եմ ունեցել։ Մի երկու հատ մրցում են գրում, սկսում են, գիտեք, ոնց այդ աչ ու ձախ լուսաբանել ամեն օր։ Հուլիսի 23-ին լինելու է իմ առաջի MMA-ի դեբյուտնի մարտը։ Տեսեք, անում եք լավ բան, դուք լուսաբանում եք սպորտը, լուսաբանում եք մարզիկներին, ես նայել եմ միջև այդ ձեր հաղորդումները եղել են լեգենդար մարզիկներ։ Շնորհակալ եմ։ Փառք ու պատիվ իրենց ու սուր բարերարներից, հովանավորներից մեկը ուզում է մի դրամ դնի, երկու դրամի բանա ուզում։ Ադա չէ ուզում, էլի։